esin şankam. Doğru. Mamaya karşı dağına. Ha, az gönç roxova. İnç az karşı, minç ananın versin. Mert bana gortların amlikı cırarların kartım. Düşmar et de başkanım. Tuvma attan çarçı. Karaman mı sbatsın sen çok nere? Çe. Tam aknasız. Şöyle var. Ne işin kesildi? Ayo. Hiç kesildi. Չնայում ուղղակի աչքերս փակարում բանը ամեն ինչ տեսնեմ շորնակենք այս գոնե ակնոց կա ակնոց կա էսի ձերնա վերջ ինչ ենք ազգային ժողովուրդ արևը խանգարում ա կուզես տեղափոխվենք Որտեղ կանգարանք չէ, ոտիկն է չլված։ Խելոք է, ստմաղ չի կա նման այսին։ Այս ինչ կապույտներ ենք ոտքի վրա։ Մոզակներն ենք կծել։ Են ինչ ենք է գտել։ Հա, ազգային ժողով։ Ինչի մասին է։ Չգիտո։ Ազգային ժողով ես ենք։ Դու գիտես նաև ինչ են անում ներսում։ Ներսում բան բաներ եմ ոնց է մարացա դեպուտատները վարչապետի հետ որոշում են ինչ պետք է անեն ազգի հետ տենց բաներ ազգային ժողովը ճիշտ է այս ինչա Ադե որոշում են Հայաստանի կանոնները, որ մարդիկ լավ ապրեն։ Ազգային ժողովի հիմնական շենքն է։ Էլի շենք է ունի ազգային ժողովը։ Ազգային ժողովը հայ 3 շենք ունի։ Ազգային ժողովը շենք։ Որ դու այդ աշխատեիր ինչ կանեիր։ Գործ, մենակ գործ, ու մեկ էլ կուտեի։ Դե աշխատում են թոքնամավորներ։ Ստեղ ընդունում են տարբեր օրենքներ, վարչությունը առաջարկում է, իրանք ընդունում են, էլի, պատգամավորները։ Դու կուզես դառնաս մի օր պատգամավոր։ Աստղագետ պատգամավոր երբեք չեմ ունեցել, գիտես։ Ինչի՞ չէ։ Ունեցել եք պատգամավոր որոշ աշխատանք են ունի։ Օրենքը արգելում է։ Նշենքը նրա համար է, որ պատգամավորները օրենքները ստեղ քննարկում ու ստեղծում են։ Ճիշտ է։ Իրանք են ղեկավարում ամբողջ երկիրը։ Իրանք էլ են դաս մտածում։ Գիտեմ, որ ազգային ժողովի շենքն է։ Այս շենքը ազգային ժողովի, ազգի ժողովի համար է, ինձ թվում է։ Պապ, մաման շուտ է գալիս տուն։ Չէ, գիշերը նոր գալիս է։ Դա մաման ստեր ինչ անում։ Ինքը հերաշում է այն մարդկանց, որ նրանք ճիշտ են աշխատել, իսկ ընդունում է նենց մարդկանց, որ ինքը հասկացել է, որ լավ ունեն ինքենք։ Գե, դասի, թղթեր է սարքում։ Սարքում գրում։ Նա ամեն ինչ աշխատում է։ Իսկ պապային դուր գալիս է, որ ինքը ազգային ժողովում է աշխատում։ Ինչ ասում։
Դու գիտես մաման որտեղ աշխատում։ Հա։ Որտեղ։ Արգայի ժողովում։ Բաժնի պետ։ Ես կոմնա։ Ես կոմնա։ Արգայի ժողով։ Կոմպյուտերով չգիտեմ ինչ գործանում։ Չի պատմում։ Ու հետաքրքիր չի։ Նկարում եմ ասենց բաներ, դալիճում, որ նստում են, խոսում են, այնտենց բաներ են նկարում։ Մայրիկս, հաշվապահը աշխատում, թող է նապահում, որ նախագահներ, սա։ Դալիս է նախագահներ։ Աշխատում է ինտերնետային էջը սպասարկող բաժնում, մասնագիտությամբ իրավաբանը։ Որտեղ աշխատում քո մաման։ Ազգային ժողովում։ Այդ ինչա։ Ազգային ժողովը։ Հայաստանի ազգային ժողովը։ Ինչ են անում այդտեղ։ Աշխատում է հարցեր ավեցնում։ Հարցեր։ Հա։ Ինչի մասին։ Միանավեցը եւ գրում է հարցեր։ Հարցը զրուցատարես։ Պատասխանում եմ ինքը, վեցնում այդտենց ավեցը եւ գրում է։ Դու որ մեծանես, դու ես հարցեր վերցնելը։ Ես թե հարցեր տալու ես։ Հարցեր չեմ տան, ես ռեժիսոր եմ դանալու։ Ռեժիսոր։ Հա։ Դե հիմա ժպտամ է ռեժիսորը։ Այն տղանը։ Ձեռով արա իրան։ Մենք է գիտեմ, որ պապայի սենյակի վերևը բանն է։ Այս որտեղ որ նստել են անում։ Որտեղ կան տարբեր վարչություններ ու ամեն վարչություն ունի իր վարչության պետին։ Ինչու արչեցուններ գիտես։ Այդ անունը չեմ հիշում, հայրիկինը սկսում էր ավտոմատով։ Կարո՞ղ եք կրակելու հետ կապում։ Չէ։ Հստա՞տ։ Ահա։ Դու գիտես այս ինչ տարածքը։ Ես անունը միշտ եմ մոռանում։ Պապան, պապան ինչ անում ինքը աշխատանքի վայրում։ Ինքը ինչ-որ 4 բաժին ունի։ Դե իրամոտ նամակ, ինքը ինչ-որ ոպշում բանա, ինչ-որ ես չեմ հիշում։ Քո պապան է աշխատում, ստեղ թե մաման, պապան, ինչ անում։ Աշխատակազմին ղեկավարին օգնում է։ Ինչով է օգնում։ Այգին ինքն է ղեկավարում։ Չգիտես, այնակ ես ինչ եմ անում ստեղ։ Ինչ թվում է ինչ-որ մարդու, ինչ-որ օգնում ես։ Ինչը աշխատանքը նենց է, որ ամեն օր գալիս է, շատ ուշ վերադառնում է, չգիտեմ։ Բայց վստահ ես, որ այդ ժամանակ ինքը գործի տեղն է լինում։ Հա։ Չկա օրենք, ձեր դասարանում չկա օրենք։ Կա, որ նոր, որ լավ կանգնենք շարքը, չխոսանք, ձեռք բարձրացնենք, նոր ասենք ու ջուրը բաց չթողնենք։ Օրինակ, պապան ինձ դուրս է տալ հետարի քշել։ Օրենքը։ Կա մաման։ Մամանն ինձ ճաշարփում, որ տունը կեղտոտ է լինում, ամպա պետք է մաքրել։ Այդ ես անում։ Չէ։ Այդ օրենքը դու չես պահում։ Որ եթե մանը տեղաշոտ թափածա, պետք է հավաքես։ Գոնե այդ անում ես։ Առաջ անում էի, բայց կսկսեմ։ Օրենքները մեր մոտ զրոյացված ասա, խաղում են, բան են, վազում են, խփում են, ինչ ասես անում են։ Դու որ դպրոցում ես անում։ 161։ Օրինակ, ինչ ձեր թույլ չի տալիս անելու սրճելու։ Իսկ օրինակ այս աղջիկը, որ գորգորալով գնում է, օրենք չկա իր համար։ Կա։ Որ օրենքն է։ Եթե երեխայի վրա գոռում, ուրեմն չի կարելի գոռալ։ Բայց ուղղակի փողոցում կարելի է։ Շատ օրինակ, որ ստեղ պետք չէ փոքել ծաղիկները եւ այլն։
Մենք չպատմանը չվարդել, դրոշները մեծ չվարցնել, և այլ ուրիշ բաներ։ Ինձ կասես քո անունը։ Չես ասի։ Գոնեցից գտա՞ս դու քանի տարեկան ես։ Չես խոսում հետս։ Բոլոր տղերքային ընկերներն են մանկապարտը։ Աղջիկների հետ ընկերություն չես անում այդ։ Դեռ շատ չէ։ Գոնե մեկին։ Մեկին շիվում է։ Հա։ Ինչ անում։ Էլեն։ Էլեն։ Իմ անունը Էլեն։ Մեր դասարանում տենց աղջիկ չկա, որին որ ես սիրեմ։ Ինչի՞։ Կա աղջիկ, որի հետ որ ընկերություն եմ անում, օրինակ Վիկտորիան, բայց չեմ սիրա Արվեկին։ Ո՞վ է քո մոտիկ ընկերը։ Ես ոչ մի ընկեր չունեմ։ Ինչի՞։ Տենց մանգալին բաց ունեմ։ Էդ ինչ են կախե շորի վրա։ Էդ ինչ են կախե։ Այն աշխատած տղայան, այն չէ, հպայիթի, դվայորնի աղբերը Որ շատ մեծանասի չէ զարմեն։ Պրոցական աղջիկ։ Դու ապրիկն ես։ Դու կկրտում եք։ Հենո։ Ինչո։ Հետորդն է։ Լավ։ Ապրաս։ Մենք աղջիկներ ենք, չէ, հետո այս ենց կնստենք։ Լեյդի նմա։ Լեյդի նմա։ Իսկ որ մեծանասի չես դառնալու։ Հելը չգիտեմ, բայց տասից շատ իմ կյանքում մտածել եմ, ինչ դառնալ։ Եվ։ Դե նկարիչ կա, տեզերագնաց, ճարտարապետ, վարչապետ եմ մի վարք եմ մտածել։ Մի վարք եմ։ Հետո հասկացել եմ, որ դժվարը կլինի։ Հիմա դու մեծ ես, թե չէ։ Մեկ։ Ինչքան։ Ուզում եք։ Այս կանք։ Ճիշտ է։ Հիմա հասկացաք։ Այ հա, այ հիմա հասկացա։